Բարև ձեզ հարգելի գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Հարգելի գործընկերներ, կորոնավիրուսի համավարակի հետ կապված մեր գործերը լավ չեն։ Երեկ արձանագրվել է 335 նոր դեպք, արձանագրվել է 70 մահ, եւ ես տեղեկանք եի ուզել կորոնավիրուսի հետ կապված մեր հանրության շրջանում առկա տրամադրությունների վերաբերյալ եւ այնտեղից զարմանալի փաստեր իմացա, նույնիսկ այն մասին, որ հանրության շրջանում նույնիսկ քննարկվում է, որ կառավարությունը մարդկանց փող է տալիս, որպեսզի նրանք համաձայնվեն դառնալ կորոնավիրուսի պացիենտ, այսինքն դրական ախտորոշումով, եւ դա ունի կոնկրետ բացատրություն, իբր միջազգային օգնություն ստանալու համար շատ կարևոր է հիվանդների եւ մահերի թիվը, այլ հիվանդությունների պատճառով առաջացած մահերը գրանցում են որպես կորոնավիրուսով պայմանավորված մահեր։ Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ կրկին անգամ ընդգծել, որ կորոնավիրուսի առաջին օրվանից մենք որևէ ոչ ստույգ տեղեկատվություն հանրությանը չենք հաղորդել։ Եվ ի վերջո մեր կառավարությունը իր գոյության ողջ ընթացքում որևէ մանիպուլյատիվ գործողություն եւ տեղեկություն չի փոխանցել հանրությանը։ Իրավիճակը շատ ավելի լուրջ է, քան մենք կարող ենք պատկերացնել, կամ ավելի ճիշտ պատկերացնում ենք, եւ մեզ պետք է խստագույն միջոցներ ձեռնարկել համավարակը հսկողության տակ առնելու համար, որպեսզի ստիպված չլինենք նորից գնալ ամենածայրահեղ սահմանափակման միջոցառումների։ Մեր այս փուլում մարտավարությունը հետևյալն է, մենք պետք է կարողանանք ապահովել կարանտինային պայմաններ առանց կարանտին հայտարարելու։ Այսինքն ըստ էության մենք պետք է կարողանանք իրականացնել կարանտին առանց կարանտինի։ Ընդ որում գիտեք, որ պարետատունը փակ տարածքներում դիմակների օգտագործման պարտադիր պայման է ապահովել, եւ մենք այս համատեքստում պետք է ավելի ուշադիր լինենք, որովհետեւ քաղաքացիների կողմից շատ ճիշտ դիտարկում էր արված նաեւ սոցիալական ցանցերում, թե ինչու օրինակ, եթե փակ տարածքներում դիմակ կրել է պարտադիր է, ինչու կառավարությունում եւ կառավարության քննարկումների ժամանակ այդ պայմանը չի պահվում։ Կարծում եմ շատ արդարացի եւ ճիշտ դիտարկում է, եւ մենք պետք է ապահովենք, որ նաեւ պետական կառավարման մարմիններում առանց դիմակի կարող են լինել մարդիկ միայն այն ժամանակ, երբ որ իրենց աշխատասենյակներում միայնակ են։ Մնացած բոլոր դեպքերում պետք է պարտադիր կրեն, այդ թվում միջանցքներում, նաեւ ճաշարաններում պետք է ապահովել պայմաններ, որպեսզի պատշաճ սոցիալական հեռավորություն ապահովվի։ Եվ ելի պարետատունը անցնում է աշխատանքների ավելի ինտենսիվ ռեժիմի եւ ոստիկանությունը պետք է անցնի ավելի խիստ հսկողության, ընդ որում ես երեկոյան տուն վերադառնալիս նկատեցի, որ տաքսիների մեջ չեն պահում ոչ հաճախորդները, ոչ էլ վարորդները առավել եւս, ինչը նույնպես փակ տարածք է, եւ հանրային տրանսպորտում պարետատունը սահմանել է կանոններ իրավաբանական անձանց համար, թե ինչ հակահամաճարակային ինչ կանոններով պետք է պահպանեն, պետք է առաջնորդվեն այս շրջանում։ Հաջորդ խնդիրը, որը շատ կարևոր է, մեր տեսչական մարմինները պետք է շատ խիստ հսկողություն սահմանեն այդ կանոնները չպահպանող ընկերությունների իրավաբանական անձանց նկատմամբ, բաց տարածքներում դիմակի արկայությունը պարտադիր է եւ ուղղակի պարետատան որոշմամբ դա երևի այդքան էլ պատեհ չէ արձանագրել, բայց առաջինը նախ պետք է պահել սոցիալական հեռավորություն եւ երկրորդը, եթե սոցիալական հեռավորության պահպանման հարցում վստահ չենք, բաց տարածքներում իրար հետ շփվելիս պետք է իրար հետ խոսելիս պետք է
պարտադիր հաղորդակցվել դիմանք ունենալով կամ սոցիալական պատշաճ հեռավորությունը պահելիս, որովհետև խոսելու ընթացքում վարակվելու հավանականությունը շատ մեծ է։ Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, ես խնդրում եմ, կոչ եմ անում, եկեք այսպես ասած փչացած հեռախոսի ենթակառուցվածքի միջոցով կեղծ լուրեր չծարածենք կորոնավիրուսի մասին։ Կորոնավիրուսի մասին Հայաստանի կառավարության տված բոլոր տեղեկությունները, առանց բացառության բոլոր տեղեկությունները եւ գնահատականները օբյեկտիվ են եւ համապատասխանում են իրականությանը։ Այն գնահատականները, որոնք հնդածս փոխվում են, դրանք կախված են վիրուսի մասին նոր իմացության, նոր պրակտիկայի ձեռքբերման հետ։ Ամբողջ աշխարհը այսօր այդ վիճակում է։ Այսօր աշխարհում չկա երկիր, որ ինքը արձանագրի, որ ինքը 100%-ով արդեն ճանաչում է վիրուսը, գիտի նրա բոլոր պարամետրերը եւ այդպիսով նոր գիտելիքի կամ նախկինում արձանագրած գիտելիքի վերանայման անհրաժեշտություն չկա։ Խնդրում եմ, եկեք արձանագրենք այս լրջությունը եւ ինձ համար եւ գործնական եւ գաղափարական առումով կորոնավիրուսի դեմ պայքարի կա մի գերարդյունավետ միջոց, դա անհատական պատասխանատվությունն է։ Սրանից ավելի էֆեկտիվ միջոց չի կարող լինել։ Իհարկե զուգահեռ նաև այլ միջոցները։ Եվ մեր կառավարության գաղափարախոսությունն է, որ մենք այս հարցերը պետք է լուծենք անհատական պատասխանատվության, այդ թվում մեզնից յուրաքանչյուրի անհատական պատասխանատվության շրջանակներում, յուրաքանչյուր քաղաքացու անհատական պատասխանատվության շրջանակում, յուրաքանչյուր պաշտոնյայի անհատական պատասխանատվության շրջանակում։ Եվ ես խնդրում եմ, որ մենք բոլորս մաքսիմալ լրջությամբ վերաբերվենք։ Հակառակ դեպքում մենք նոր ցնցումների առաջ կկանգնենք։ Այժմ անցնում ենք 2020 թվականի մայիսի 21-ի կառավարության հերթական նիստի աշխատանքներին։ Նախ պիտի հաստատենք օրակարգ։ Օրակարգի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկան, ըստ այդմ օրակարգը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ օրակարգի հաստատմանը, դեմ չունենք, օրակարգը հաստատված է։ Քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, խնդրեմ պարոն Բադասյան։ Շնորհակալություն մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, մենք այսօր երկու մեծ փաթեթ ենք չզեկուցվողով ուղարկում ազգային ժողով, քրեական օրենսգիրքը եւ քրեական դատավարության նոր օրենսգիրքը, կուզեի ուղղակի երկու նախադեсությամբ ձեր թույլտվությամբ նշել, որ կոնցեպտուալ փոփոխություններ են ենթադրում երկու օրենսգրքերի ընդունման արդյունքում ակնկալվում են կոնցեպտուալ փոփոխություններ, իրավաբանական անձանց քրեական պատասխանատվության ինստիտուտն է ներդրվում է բազմաթիվ այլ ընտրանքային խափանման միջոցներ, որը կբերի կալանքի թվի նվազեցմանը, միաժամանակ արդյունավետությունն է բարձրացվում քրեական դատավարության, օպերատիվ հետախուզական գործունեության մի շարք տեսակներ բերվում են քրեական դատավարություն, գաղտնի քննչական գործողությունների տեսքով, որոնք ապահովելու են, որպեսզի արդյունքում ստացված տեղեկությունները որպես ապացույց օգտագործվեն քրեական դատավարությունում եւ մի շարք այլ կոնցեպտուալ փոփոխություններ, այս առիթը օգտագործելով կուզեմ շեշտել, որ մենք այսօր մեր կայքում կհրապարակենք բոլոր կոնցեպտուալ փոփոխությունները, որպեսզի հանրությունը այս փուլից արդեն տեղեկացված լինի կոնցեպտուալ փոփոխությունների մասին եւ ազգային ժողովում արդեն մասնակցի քննարկումներին եւ առիթը օգտագործելով այս երկու նախագծերի մշակման հարցում ուզում եմ շնորհակալություն հայտնել ԵՊՀ-ի իրավագիտության ֆակուլտետին, որտեղ իրենց գիտնականների կողմից են աշխատանքային խումբը ձևավորված եղել եւ նախագծի սկզբնական տարբերակը իրենք են մշակել եւ Եվրոպայի խորհրդին աջակցություն ցուցաբերելու համար այս երկու բարդ նախագծերը մշակելու հարցում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ պարոն Բադասյան, իհարկե շատ կարևոր փաթեթներ են, բայց այդ փաթեթների առավել մանրամասն եւ հրապարակային քննարկումը տեղի կունենա ազգային ժողովում, դրա համար մենք որոշեցինք, քանի որ կառավարությունում արդեն բավարար չափով քննարկված է հարցը, ազգային ժողովում եւ հանրային քննարկումների փուլը կարծում եմ
առավել կարևոր է եւ հաջողություն եմ մաղթում, որովհետեւ դա շատ վաղուց սպասված բարեփոխում է եւ հույս ունեմ, որ մեր իրավիճակը քրեաիրավական վիճակը երկրում էականորեն կփոխվի այդ օրենքների ընդունման արդյունքում։ Այլ առաջարկներ, դիտողություններ չկան, ըստ այդմ քվեարկության է օրակարգ հաստատեցինք, չէ՞։ Քվեարկության է դրվում չզեկուցվող հարցերի փաթեթը, ովքեր են կողմ փաթեթի ընդունմանը, դեմ չունենք, փաթեթը ընդունված է։ Իմիջայլոց հարգելի գործընկերներ, ես նկատել եմ, որ Հայաստանի Հանրապետությունում դիմակը համատարած կրում են այսպիսի վարկածով, պարոն Թորոսյան, ճիշտ եմ հասկանում, որ ճիշտ ձևը էսա, պետքա բերանը եւ քիթը փակված լինեն։ Պարտադիր պարոն վարչապետ, քիթը հատկապես, որտեղ փռշտալուց հնարավոր է Բարձր մի քիչ էլ չի լսվում։ միանշանակ պարոն վարչապետ, քիթ եւ բերան իրար հետ։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Հարգելի հայրենակիցներ, խնդրում ենք օգտագործել այդ տարբերակով դիմակները։ Անցնում ենք զեկուցվող հարցերի քննարկմանը, հարց համար 45 պետական եւ ոչ պետական բարձրագույն ուսումնական հաստատությունների 2020-21 ուսումնական տարվա ընդունելության կարգը ըստ բակալավրի ու անընդհատ եւ ինտեգրացված կրթական ծրագրի եւ բարձրագույն ուսումնական հաստատությունների ըստ բակալավրի եւ անընդհատ եւ ինտեգրացված կրթական ծրագրի 2020-21 ուսումնական տարվա մասնագիտությունների եւ ընդունելության քննությունների ցանկը հաստատելու մասին հարցազեկուցող կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Արայիկ Հարությունյան։ Խնդրեմ, պարոն Հարությունյան։ Շնորհակալություն մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, այս հարցը կարևոր է այնքանով, որ նոր կորոնավիրուսի տարածման կանխարգելման գործողություններով պայմանավորված, ինչպես նաև արտակարգ դրությամբ պայմանավորված, մենք գրեթե ամբողջությամբ փոխել ենք այս տարվա ընդունելության կարգը եւ հարմարեցրել ենք այն պայմաններին եւ այն ցուցումներին, որոնք ստացել ենք Պարետատնից եւ Առողջապահության նախարարությունից, եւ ըստ այդմ որոշում է կայացվել, որ ի տարբերություն նախորդ տարիների, այս տարի ընդունելությունը բարձրագույն ուսումնական հաստատություններ կլինի մեկ քննությամբ, ինչպես ենք որոշել մեկ քննությունը սահմանել ենք հետեւյալ կերպ, ընտրել ենք 3 կամ 2 պարտադիր առարկաներից մեկը, որը պարտադիր էր հանձնելու համար, իսկ այն քննությունները, որոնք եղել են կամ ընտրական, մենք թույլ ենք տվել, որպեսզի դիմորդը ինքը դրանցից ընտրի։ Եվս մի փոփոխություն, որ իրականացրել ենք, դա առաջին հայտի կարևորությունն է, պարոն վարչապետ, մենք սրանով եւ հետագա տարիներին խրախուսելու ենք, որ ուրեմն դիմորդները մեծ կարևորություն տան մասնագիտական ընտրությանը եւ բոլոր առաջին հայտը լինի գերակա մրցույթի անցկացման ժամանակ եւ դիցուք եթե ուսանողը դիմել է արվեստաբանության ֆակուլտետ մասնագիտություն ստանալու, ապա մյուսների հետ համեմատ մրցույթի ժամանակ ինքը ունենալու է գերակայություն։ Բացի այդ, պարոն վարչապետ, եւս մի նորարարություն, որը հետագա տարիներին կօգտագործենք, եւ ըստ էության, ինչպես մենք ասել ենք, կորոնավիրուսի դեմ պայքարը նաեւ հնարավորություն է, ամբողջությամբ թվայնացրել ենք հայտերի ընդունման գործընթացը, որը կմեկնարկի մայիսի 25-ից եւ կավարտվի հունիսի 15-ով, այնուհետեւ մենք հուլիսի առաջին 10-օրյակին կանցկացնենք ընդունելության քննությունները։ Մենք այս հարցում սերտ համագործակցել ենք Պաշտպանության նախարարության հետ, որպեսզի որևէ ժամկետներ, ուրեմն զորահավաքի գործընթացի հետ կապված չխախտենք։ Առաջարկում եմ հաստատել։ Աստորեն պարոն Հարությունյան, այս տարի դիմորդները մի քննությունով են ընդունվելու, իսկ ֆակուլտետների համար ո՞նց է ընդունվելու, որ առարկան է այդ մի քննությունը, ո՞նց է ընտրվելու։ Մենք նախ քննարկում ենք ունեցել համալսարանների հետ, այնուհետև լիազոր մարմինն մեր նախարարությունը ընտրել է ըստ մասնագետների նաև կարծիքով այն քննությունը, որը կարծել ենք, որ տվյալ ֆակուլտետի համար կարևոր է։
Այս ընտրությունը նաև կատարելիս մենք մի կարևոր սկզբունք ենք որդեգրել, որ ընտրել այնպիսի առարկաներ, որ դիմորդը հնարավորություն ունենա նաև մյուս ֆակուլտետների եւ մյուս մասնագիտությունների համար մասնակցի մրցույթին։ Եվ ըստ դրա որոշակի փնջային մասնագիտություններ են առաջացել, որտեղ դիմելով առաջին հայտով դիմորդը կարող է նաև մասնակցել մի շարք այլ մասնագիտությունների։ Ուզում եմ շեշտել այստեղ, որ մասնագիտությունը, քննությունը 3 պարտադիրից մեկն է ընտրվել, իսկ այն ուրեմն քննությունները, որոնք տվյալ ֆակուլտետի համար եղել են կամ ընտրական դիցուկ եղել է ֆիզիկա կամ քիմիա, մենք թույլ ենք տալիս, որպեսզի դիմորդը ինքը ընտրի, որ քննությունն է հանձնում եւ հենց այդ քննությունն է լինելու մրցութային, եթե հավասար բալեր լինեն, պարոն վարչապետ, մրցութային քննությունների նախկինում մրցութային քննությունների առարկաների գնահատականները մենք նայելու ենք ատեստատով, այնուհետև եթե այդտեղ էլ հավասարություն լինի, ընդհանուր մոգի ատեստատի մոգի միջին գնահատականն ենք նաև նայելու ու մի շարք այլ պարամետրեր կան, որոնք հաշվի են առնում։ Պարոն Հարությունյան, նախորդ տարի 3 քննություն էին հանձնում։ Նայած մասնագիտություններ, պարոն վարչապետ։ 2 կամ 3։ 2 կամ 3 եղել են ֆակուլտետներ, որտեղ եղել են 2 կամ ընտրական քննություններ։ Այսինքն հիմա ստացվում է, որ մի քննությունով ուսանողը հնարավորություն կունենա, ասենք եթե մի տեղ բալերը չեն հերիքում, հնարավորություն կունենա ուրիշ տեղել։ Այո։ Եվ որոշ դեպքերում էլ կարող է ինքը ընտրել, թե առաջարկվող այդ ֆակուլտետի համար մասնագիտական քննությունից որ մեկը հանձնել, հա, ճիշտ Եթե դրանք կամ ընտրական են եղել տարվա սկզբին, այսինքն ուսումնական տարվա սկզբին հաստատված քննությունների շարքից։ Շատ լավ, դե հետո էլ ասում եք։ Այս կորոնավիրուսի շուրջ այնքան պոզիտիվ ենք ստեղծում, որ հիմա ուսանողները կասեն, այս դիմորդները կասեն, այս կորոնավիրուսը լազատ տվեց։ Պարոն վարչապետ, եւս մեկ անգամ ուզում եմ շեշտել այդ թվայնացման գործընթացը, որ սրա հետ այս գործընթացի հետ կապված տեղի է ունեցել եւ էլեկտրոնային հայտերի ընդունումը, եթե նախկինում եղել է թղթային, հիմա ամբողջությամբ էլեկտրոնային է։ Շատ լավ։ Եվ դա օգտագործել ենք նաև միջին մասնագիտական եւ արհեստագործական մասնագիտությունների ընդունելության ժամանակ։ Փաստորեն բան էլի կորոնավիրուսի պատճառով առիթով դե չկա չարիք առանց բարիքի։ Փաստորեն շատ դեպքերում մենք թվայնացման process-ները արագացնում ենք եւ դա ված չի։ Շատ լավ հարցեր հարգելի գործընկերներ։ Կներեք, ես երևի բաց թողեցի դիմումների ընդունման ժամկետները մայիսի 25-ից մինչև հունիսի 15-ը։ Շատ լավ։ Մենք առանձին քննությունները հուլիսի 1-ից առաջին 10-օրյակը մինչև հուլիսի 8-ը։ Սխալ լսեցի, հուլիսի 10 հուլիսի 1-ից մինչև 8-ը։ Իսկ դիմումների ընդունման ժամկետը մայիսի 25-ից հունիսի 15-ը։ Հունիսի 15-ը։ Շատ լավ։ Բա զորակոչի զինվորների համար մենք այնպես ենք արել, որ զորակոչին չխանգարի, այսինքն Իսկ վերադարձող զինվորների համար նրանց համար։ Բա նրանք ո՞նց են քննություններին մասնակցելու։ Վերադարձող զինվորները։ Այնպես ինչպես նախորդ տարիներին, պարոն վարչապետ։ Բայց հունիսի 15-ին իրանք դեռ բանակում են։ Պետք է զորակոչ լինի, որ զորացրումը լինի, որ հետո իրանք հնարավորություն ունենան։ Ես պարոն Տոնյանը կասի, իրենց փոխարինում են այն զորակոչիկները, ովքեր չեն մասնակցում քննություններին, այսինքն ավելի վաղ են զորակոչվում։ Ես նկատի ունեմ բանակից վերադարձող ուսանողները հիմա ո՞նց են ընդունվելու բուհեր։ Դիմորդները իրենք զորացրվելուց հետո դիմելու են։ Բայց եթե հունիսի 15-ին է ավարտվում դիմումների ընդունման ժամկետը, ո՞նց են դիմելու։ Էլեկտրոնային է, պարոն վարչապետ։ Ես հուլիսի թե հունիսի։ Չէ, պարոն վարչապետ, իրենք կարող են շատ հանգիստ մինչև հունիսի 15-ը էլեկտրոնային եղանակով լրացնել, այսինքն իրենք ներկայանալու կարիք չունեն։ Հա, բան զորամասերից, բայց կա տենց հնարավորություն, որ զորամասերից էլեկտրոնային։ Հա։ Նույնիսկ զորամասերից չլինի, իրենց տանեն։ Նամակով կդիմեն, բան։ Հա, շատ լավ, բարձր հասկացա։ Շնորհակալ եմ։ Հարցեր, այլ։ Խնդրեմ, պարոն Գրիգորյան։ Պարոն Հարությունյան, դպրոցի գնահատականը ու իր կշիռը դեր ունի ընդունելության ժամանակ։
Ըստ էության փոքր պարոն փոխվարչապետ, հիմնական շեշտը դրված է այդ քննության վրա ըստ էության մրցույթայինը առաջին քննությունն է, միակ քննությունն է, որ հանձնում են։ Շատ լավ, այլ հարցեր չկան։ Ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 47 Հայաստանի Հանրապետության 2020 թվականի պետական բյուջեն վերաբաշխում Հայաստանի Հանրապետության կառավարության 2019 թվականի դեկտեմբերի 26-ի համար 1919 որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցը։ Զեկուցող կրթության, գիտության եւ մշակույթի եւ սպորտի նախարար Արայիկ Հարությունյան։ Խնդրեմ, պարոն Հարությունյան։ Շնորհակալություն մեծարգո վարչապետ, սույն նախագիծը պատրաստվել է ձեր մոտ կապիտալ ծախսերի հետ կապված քննարկման արդյունքում եւ սա մշակութային օբյեկտների այն մեծ փաթեթն է, որ այս տարի ուրեմն իրականացնելու ենք դրանց վերանորոգումը, ամրակայումը, նախագծանախահաշվային փաստաթղթերի պատրաստումը։ Ես կուզեմ թվարկել, թե որոնք են այդ օբյեկտները։ Արարատի մարզում Լուսառատ համայնքի Արտաշատ քաղաքատեղի Բաղնիքի ամրակայում եւ մասնակի վերականգնում, Հնաբերդ համայնքի Դվին հնավայրի բնակելի հատվածի ամրակայում նորոգում, վերանորոգում եւ տարածքի մասնակի բարեկարգում, Լոռի մարզի Թումանյան համայնքի Քոբայրավանք համալիրի գլխավոր եկեղեցուն կից Մատուռի տանիքի նորոգում, Շիրակի մարզում Հոռոմ համայնքի Սուրբ Հռիփսիմե եկեղեցու ամրակայում նորոգում եւ վերականգնում, Կոտայքի մարզում Մեղրաձոր համայնքի Թեժառույք վանական համալիրի ամրակայում եւ տարածքի բարեկարգում, Չարենցավան համայնքի ճանապարհաշինարարներ արձանի վերականգնում, Արագածոտնի մարզի Ագարակ հնավայրի վաղ բրոնզի դարի կացարանների, Միջնադարյան համալիրի եւ Պարսպապատի ամրակայում, Շիրակի մարզում Վահրամաբերդ համայնքի Մարմաշեն վանական համալիրի ուսումնասիրում ամրակայում եւ տարածքի բարեկարգում, Վայոց ձորի Շատիվանքի վանական համալիրի ամրակայում մասնակի վերականգնում եւ տարածքի բարեկարգում, Լոռու մարզում Լոռեցի Սաքո քանդակի վերականգնում, տեղափոխում եւ տարածքի բարեկարգում, ներողություն ձեռնոցներով դժվար է, Բյուրեղավան համայնքի արձագանք արձանի վերականգնում, Արտո Չակմակչյանի քայլող մարդ քանդակի պատրաստում եւ տեղադրում, պարոն վարչապետ, այս վերջի կետի վրա կուզեի կանգ առնել, շատ երկար ժամանակ մեր հանրահռչակ Արտո Չակմակչյանի այս քանդակը, որ տարիներ առաջ էր ստեղծվել եւ պետք է տեղադրվեր մայրաքաղաքում, չէր իրականացվում եւ Երևանի ավականու որոշումից հետո այն բանից հետո, երբ որոշվեց, որ քանդակը պետք է տեղադրվի Հյուսիսային պողոտայի սկզբնամասում, մենք ձեռնամուխ եղանք այս քանդակի պատրաստմանը։ Այդ ստեղծագործությունը շուտ է ստեղծվել։ Այո։ Երբ։ Տարիներ առաջ այս պահին Իսկ նախկինում եղել է տենց որոշում կամ ըմբռնում, որ պետք է տեղադրվի։ Անընդհատ քանդակագործին խոստացել են, որ դա կիրականացվի, բայց չի իրականացվել։ Շատ լավ։ Եվ պարոն վարչապետ, ձեզ մոտ քննարկման ժամանակ այդ մեծ գործընթացին երերույթի տաճարի հետ կապված որ կար, այդտեղ երերույթի տաճար եւ փոքր դամբարանի թաղերի ամրակայում այստեղ նախագծանախահաշվային փաստաթղթ են եւ Անիպենզայի մշակույթի տան վերականգնում եւ փոքրիկ թանգարանի ստեղծում։ Այս նախագծերն են, առաջարկում եմ հաստատել։ Շատ լավ, այս ուզում եմ հասկանամ, որ մասն է նախագծային աշխատանք եւ որ մասն է արդեն շինարարության փուլ։ Պարոն վարչապետ, ըստ էության մեծ մասը, հիմա ասեմ նախագծայինները որոնք են։ Երկու կամ երեք Մնացածը շինարարությունն արդեն, այսինքն արդեն մրցույթը հայտարարում ենք։ Մրցույթները ընթացքի մեջ են, այո, պայմանով հայտարարվել են, որպեսզի այս գործընթացը եւ մի մասը կհայտարարվի։ Պարոն Ղուլարյան, մեր պայմանավորվածությունները նորմալ ընթացքի մեջ են, կապված 100 նախագծերի հետ։ Այո, պարոն վարչապետ, արդեն մրցույթները հայտարարում ենք, 3 առաջի օրվանից կախվել են արդեն մրցույթները։ Շատ լավ։ Հարցեր։ Համեցեք, պարոն Ջանջան։ Շնորհակալ եմ, նախ
կարող է առաջին հայացքից տեխնիկական թվալ, բայց այդուհանդերձ առաջարկում ենք այն պայմանագրերի դեպքում, որոնք ժամկետում ինչ որ պատճառներով չեն կատարվել, դրանց ժամկետի երկարացումը անել այն չափով, ինչքանում որ ինքը պետքա կատարվեր, որտեղ ստեղ նախատեսվում մինչև այս տարվա դեկտեմբեր այդ պայմանագրերի ժամկետների երկարացումը առաջարկում ենք ուղղակի պահպանել նախկինում սահմանված ժամկետները, որպեսզի կարգապահությունը չտուժի, եւ երկրորդը նախագծում կա տեղ, որտեղ մեկ անձից գնման թույլտվություն է առաջարկվում տալ պոակին, մինչդեռ դրա հիմքերը սահմանված են եւ այդտեղ հիմքը գրված է հրատապության բացատրությունը, մեր կարծիքով այդ դրույթը այս որոշման մեջ ուղղակի ավելորդ է։ Եթե դեմ չեք, առաջարկում ենք ուղղակի հանել այդ դրույթը եւ Այսինքն այդ իրավունքը ունի, անկախ այդ դրույթը։ Այո։ Պատվիրատուն ինքն է որոշում, եթե այդ կանոնների տրամաբանության մեջ տեղավորվում է, ինքը որոշումը կայացնում է եւ հաջորդը կան նաեւ թվարկված բացառություններ, որոնք առնվազն կարիք կա հիմնավորել, թե ինչու պետքա օրինակ էլեկտրոնային համակարգով սա չարվի, ինչու պետքա հնարավորություն չունենա որևէ մեկ այլ մասնակից նույնպես մասնակցել։ Ես հիշում եմ նաեւ այդ քննարկման ժամանակ մտահոգություն կար, որ կարող է ոչ բավարար չափով մասնագիտական կարողություններ ունեցող կազմակերպության մասնակցության ռիսկ առաջանալ, կարծում եմ դա կարելի է կարգավորել ոչ թե որպես բացառություն սահմանելով, որը հնարավորություն կտա բավարար մասնագիտական կարողություններ ունեցողներին դառնալ մրցույթի մասնակիցներ կամ մրցակցային գործընթացի։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ, պարոն Հարությունյան։ Շնորհակալություն, առաջի հարցի հետ կապված, եթե չեմ սխալվում, հենց այդ պայմանագրով սահմանված ուրեմն գործառույթներ պետք է իրականացվի, չեմ կարծում, որ այնտեղ լրացուցիչ գործառույթներ կան, բայց կճշտեմ դրանք, պարոն Ջանջուղազյան, եւ մինչև ստորագրելը դրան կանրադառնանք։ Դրամաշնորհի հետ կապված այդ ընդունելի է, իսկ ինչ վերաբերում է մեկ անձից գնմանը, մենք երերույթի հետ կապված, եթե չեմ սխալվում, այդ որոշումը կայացրեցինք, որովհետև այն կազմակերպությունը, որը նշված է այստեղ ինքը ըստ էության բավականին աշխատանք կատարել է եւ որոշումը դրանով է պայմանավորված, իսկ մյուսը, եթե չեմ սխալվում, քանդակի հետ կապված է քայլող մարդու Էլի կանրադառնանք մինչև ստորագրելը այդ ձեր բարձրացած հարցերին կանրադառնանք։ Շատ լավ։ Հարցեր կան այլ։ Դուք համոզված եք, որ այդ քայլող մարդու արձանի տեղադրման հետ կապված քաղաքական շարժումներ եւ այլն չեն լինելու։ Վարչապետ դա ավելի վաղ է ստեղծվել եւ ամենայն դեպս երբ որ Երևանի ավականու նիստում դա քննարկվում էր, նման հարցեր չի բարձրացվել։ Լավ։ Ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 49 Հայաստանի Հանրապետության կառավարության 2019 թվականի փետրվարի 28-ի համար 201 Լ որոշման մեջ փոփոխություններ եւ լրացում կատարելու մասին հարցը զեկուցող էկոնոմիկայի նախարար Տիգրան Խաչատրյան։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, կառավարության 2019 թվականի փետրվարի 28-ի 201 որոշումը կարգավորում է կառավարության կողմից գյուղատնտեսության բնագավառում գնումների շրջանակներում աջակցությանը մթերումների կամ գնումների, առ այսօր այս որոշման տիրույթը չի ներառում այն դեպքերը, երբ սպանդանոցները կարող են կատարել կենդանի գնումներ, կենդանիների գյուղատնտեսական կենդանիների գնումներ, հաշվի առնելով այն, որ ներկայումս մեր կողմից ամենայն աջակցություն է ցուցաբերվում այն ուղղությամբ, որ սպանդանոցային տնտեսությունները պատրաստված լինեն սպանդը գյուղատնտեսական կենդանիների սպանդը կազմակերպված ձևով իրականացնելու եւ շուկայահանվող միսը առավել անվտանգ եղանակով տեղ հասցնելու միջոցառումները մենք գտնում ենք, որ այս միջոցառմամբ էապես ավելի նպաստավոր պայմաններ կստեղծենք նշված գործընթացը սպասարկելու համար։ Մասնավորապես նախատեսվում է այսուհետ թույլատրելի համարել, որ այդ աջակցության գործիքը կիրառվի նաև սպանդանոցներին վարկային սահմանաչափեր տալու համար։ Սա կառավարության կողմից 1.5 տարով 0% տոկոսադրույքով շրջանառու միջոցների հատկացման առաջարկ է եւ մենք որոշել ենք կապել այս աջակցության չափը սահմանաչափը սպանդանոցների հզորության հետ։
Այսինքն նայած այն կախված այն հանգամանքից, թե որքան հզորություն ունի այդ սպանդանոցը, քանի կենթանու համար է նախատեսված, այդչափ ավելի փոփոխական, բարձր կամ ցածր կլինի սահմանաչափը, որ կտրվի տվյալ գործունեությունը կազմակերպողին։ Մասնավորապես մենք ունենք մի քանի տիպային խորհուրդ տրվող նախագծեր, որոնց համադրումից պարզ է դառնում, որ մեր կենթանու խոշոր եղջերավոր կենթանու սպանդ կազմակերպելու համար անհրաժեշտ եւ բավարար է մոտավորապես 15 քառակուսի մետր։ Համապատասխանաբար մենք առաջարկել ենք սահմանաչափը վարկային կապել այդ մեծության հետ եւ յուրաքանչյուր 15 քառակուսի մետր հաշվով սահմանել 2 միլիոն դրամ սահմանաչափ։ Այսօրվա գներով դա նշանակում է, որ յուրաքանչյուր մեկ կենթանու սպանդի համար նախատեսված հզորության դիմաց կազմակերպությունը կստանա 2 միլիոն դրամ, որը 7 օր ամբողջ հզորությամբ աշխատելու համար բավարար ժամանակն է։ Մասնավորապես, եթե 10 գլուխ խոշոր եղջերավոր կենթանու համար է նախատեսված այդ սպանդանոցը, ունի 150 քառակուսի մետր եւ 20 միլիոն դրամ սահմանաչափ, կկարողանա մեր մոտավոր հաշվարկներով մինչև 70 գլուխ կենթանի շաբաթվա ընթացքում գնել իր վարկային սահմանաչափի շրջանակում անտոկոս շրջանառու միջոցների հաշվին, հետո դա վաճառել, ստանալ այդ գումարները, որպեսզի այն պահին, երբ որ ինքը գնումը կատարում է գյուղացուց, գյուղացին չսպասի մինչև այդ սպանդի ենթարկված կենթանին կհասնի շուկա, վճարումը կստանա եւ նոր կվերադարձվի վաճառող գյուղացուն։ Այս եղանակով մենք մեկ շաբաթվա, սա նույնիսկ եմ ուզում ասել, ամբողջ հզորությամբ աշխատելու դեպքում, իսկ եթե ենթադրենք, որ սպանդանոցները ոչ միշտ է, որ շաբաթվա բոլոր օրերին կաշխատեն ամբողջ հզորությամբ, ապա սա մոտավորապես կբավարարի մոտ 10 օր շրջանառությունը կառավարության կողմից տրված անտոկոս վարկերի հաշվին կազմակերպելու նպատակին։ Եվ մեկ դրույթ, պարոն վարչապետ, որ մենք քննարկել էինք, բայց այս նախագծում ներառված չի, դա շարժական սպանդանոցներին վերաբերող կետն է։ Նույն տրամաբանությամբ առաջարկում ենք 5 միլիոն դրամ սահմանաչափ կիրառել նաև շարժական սպանդանոցների համար, որպեսզի նրանք նույնպես հնարավորություն ունենան գնումը կատարելու պահին անմիջապես կառավարության կողմից տրամադրված անտոկոս վարկի հաշվին վճարել գյուղացուն, հետո կազմակերպել այդ մսի վաճառքը եւ դրա դիմաց հատուցումը շրջանառությունը անխափան ունենալու կազմակերպելու համար։ Սա է որոշման տրամաբանությունը, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, սա ըստ էության այո վարկի վարկավորման օբյեկտը սպանդանոցներն են, բայց ըստ էության սա արվում է, որպեսզի գումարը հնարավորինս շուտ հասնի գյուղացուն եւ իրական շահառուները, առնվազն հավասար շահառուները մեր գյուղացիներն են եւ կարծում եմ, որ շատ կարեւոր նախագիծ է։ Պարոն Գրիգորյան, իսկ սպանդանոցների ստանդարտների ներդրման եւ ընդհանրապես այդ process-ը ոնց է ընթանում, մենք ինչ տեղեկություններ ունենք։ Ես այն օրը տեղեկանք ստացա, որ այս պահին հանրապետությունում 88 կառուցվող սպանդանոց կա, որը ըստ էության կբավարարի մեր ամբողջ պահանջարկը։ Պարոն Խաչատրյան, դուք ունեք տեղեկություն։ Պարոն վարչապետ, թույլ տվեք ես պարզաբանեմ, այո, որովհետեւ վերջին օրերի ընթացքում մենք մոնիտորինգ ենք իրականացրել, թե որտեղ ինչ ընթացք է։ Ցավոք սրտի որոշ դանդաղում կա կապված կորոնավիրուսի ազդեցության եւ քաղաքացիների այս ընթացքում շարժունակության ու սահմանափակումների հետ։ Պարոն Պապիկյանի հետ խորհրդակցել ենք այս հարցի շուրջ։ Մի առանձին աշխատանքային խորհրդակցության ընթացքում ձեզ մանրամասները կներկայացնենք, կան ընթացքում գտնվող, ինչպես դուք նշեցիք, 80 գերազանցող տարբեր ավարտվածության աստիճանի հասած նախաձեռնություններ։ Դրանց մի մասը բավականաչափ մոտ են իրենց ավարտին, մի մասն ավարտված են, մի մասը մի քիչ դանդաղած են։ Մենք մեծ նկարը կներկայացնենք առաջիկա օրերին։ Խնդրեմ, պարոն Գրիգորյան։ Մի խնդիր է մնացել, որ պետք է կարգավորենք, բայց օրենսդրական խնդիր է, պարոն վարչապետ, գյուղնշանակության հողերի վրա սպանդանոց կառուցելը, որպեսզի չարաշահումներ չլինեն։ Այսինքն պետք է սահմանվի հստակ ստանդարտ, թե մենք որ դեպքում ենք թույլատրում, որպեսզի գյուղնշանակության հողի վրա կառուցվի գյուղատնտեսական նշանակության սպանդանոց, որպեսզի այդ սպանդանոցի անվան տակ գյուղնշանակության հողերը չզավթվեն ուղղակի։ Իսկ կարծում եմ մնացած բոլոր խնդիրները կարգավորված են
եւ խանգարող բան չկա այդ իմաստով, որպեսզի ընթացքը գնա։ Ուղղակի տես դեպք ա եղել, որ գյուղնշանակության հողի վրա սպանդանոցը 70 քառակուսի պահանջողի փոխարեն միանգամից իր կողքի ասֆալտապատումով բան դարձել է գյուղնշանակության հողի ուղղակի ավիրում, էլի։ Այդ բայց դա օրենսդրական խնդիր է, որը կարգավորեն, կարծում եմ կադաստրը զբաղվում է դրանով, լուծում կտանք։ Թովմասյան, ունեք տեղեկություններ։ Շնորհակալություն, ըստ էության կառուցվում են գյուղարտադրական հողերի վրա, քանի որ սպանդանոցները դասվեցին գյուղարտադրական շինությունների շարքին, եւ այստեղ մեկ խնդիր կա, որը որ մենք հիմա նախաձեռնություն ենք անում, որպեսզի շտկում իրականացնենք, այնտեղ սահմանաչափ չկա դրված, որ եթե գյուղարտադրական շինություն է կառուցվում, հողի որ մասը հնարավոր կլինի դարձնել գյուղարտադրական, գյուղատնտեսական հողի, այստեղ սահմանափակում մտցնելով արդեն ամեն ինչը կանոնակարգվի։ Շատ լավ, այլ հարցեր չկա, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր պարոն Ասլան, բան ունեիք ասելու, խնդրեմ։ Եթե անհրաժեշտ է, պարոն վարչապետ, այսօրվա թվերը կարող եմ ներկայացնել, այս պահին կա։ Համեցեք։ Այսօրվա դրությամբ կա գործող 44 սպանդանոց, որից 19-ը ծառայություն։ Լսվեց, ներողություն։ Այսօրվա դրությամբ կա գործող 44 սպանդանոց, որից 19-ը ծառայություն էր մատուցում։ Կառուցման փուլում է եւս 82-ը, որոնց նվազագույնը 50%-ը հուլիսի 1-ի դրությամբ կսկսի գործել ըստ իրենց հավաստիացման ու այս մեր վերջին ուսումնասիրությունների։ Մնացածը կգործեն նախնական տվյալներով մինչև տարվա վերջ, ոնց որ պարոն Խաչատրյանը ասաց, կորոնավիրուսային հանգամանքով էր պայմանավորված որոշակի շինարարական աշխատանքների դադարեցում էր եղել։ Իսկ ընդհանուր գնահատմամբ հանրապետությունը ունի 70-ից 80 սպանդանոցի պահանջարկ։ Եվս 78-ի թե 78-ի 70-ից 80 սպանդանոց ընդհանուր գնահատումն ա եղել ըստ ՍԱՏՄ տվյալների։ Շատ լավ, հիմա ձեր տվյալի մեջ ինձ տրված տեղեկանքի մեջ էլ գրված էր, որ կա 44, չէ, սպանդանոց, որոնցից 19-ը ծառայություն ամատուցում։ Այդ նշանակում է մյուսները ընկերությունները իրանք համար կառուցել են եւ մորթ են իրականացնում, իրանք ուրիշ, այսինքն դրսից ոչ մի ծառայություն չեն մատուցում։ Այո, պարոն վարչապետ։ Խոշոր ֆերմաներինքից, հա։ Այո, խոշոր ֆերմաներինքից սպանդանոցներ են, որոնք իրանց տնտեսության կալիքների համար են օգտագործում, այդ 44-ից ընդամենը 19-ն է, որը ընդհանուր ծառայություններ է մատուցում։ Մենք հենց այդ նկատի ունենք տեղեկանքում նշել։ Իսկ աշխարհագրական բաշխվածության մասին կառուցվող սպանդանոցների եւ արդեն կառուցված սպանդանոցների ինչ տեղեկություն կա։ Այսինքն մարզային բաշխվածության հետ կապված այս պահին ունեք տեղեկություն, թե չէ։ Այս պահին ձեռքից տակ չկա, չեմ կարող հստակ տվյալներ նշել, բայց գիտեմ, որ հիմնականում տնտեսվարողները, ովքեր սկսել են կառուցել սպանդանոցներ, օգտվել են ՍԱՏՄ-ի կողմից կազմված քարտեզից։ Այսինքն մենք գնահատել ենք իրական պահանջները հանրապետության տարածքում եւ խորհրդատվության ընթացքում դիմող տնտեսվարողներին առաջարկել ենք այն հիմնական տարածքներն ու տարածաշրջանները, որտեղ առավել նպատակահարմար է ու որտեղ նաև բիզնես տեսանկյունից հետաքրքրություն կներկայացնի։ Եվ ըստ այդմ կարող եմ փաստել, որ տնտեսվարողները հիմնականում կառուցելուց առաջ անպայման դիմել են Սննդի անվտանգության տեսչական մարմին, որպեսզի հասկանան նաև իրենց բիզնես շահը գնահատելով կենտրոնացված մի հատվածում մի քանի սպանդանոց չունենալու համար, հետո այնտեղ տեղափոխման եւ այլն խնդիրներ կան, որն էլ ինչպես նշեցին նաև պարոն Խաչատրյանը ասաց, նախատեսվում է իրականացնել շարժական սպանդանոցների միջոցով։ Շատ լավ, այլ հարցեր կան։ Դրվում է քվեարկության հարց, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 53-ը Հայաստանի Հանրապետությունում արդյունաբերական մասշտաբի AIG-1 արևային ֆոտովոլտային ծրագրի շրջանակներում իրականացվելիք մրցույթի նախավորակավորման պահանջները հաստատելու մասին հարցը։ Զեկուցող փոխվարչապետ Տիգրան Ավինյան։ Խնդրեմ, պարոն Ավինյան։ Շնորհակալություն մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, կառավարության այս որոշումը տևում է դեկտեմբերի վերջին մեր ընդունած Մասդար Արմենիա ծրագրի արդեն իսկ գործնական նախավորակավորման փուլի անցնելու պահանջով եւ կառավարության որոշման նախագծով առաջարկվում է հաստատել Մասդար Արմենիա ծրագրի հիման վրա իրականացվելիք AIG-1
արևային ֆոտովոլտային ծրագրի մրցույթի մասնակիցներին ներկայացվող նախավորական պահանջները եւ հանձնարարել տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարին կազմակերպել մրցույթի նախավորակավորման ընթացակարգի անցկացումը հիմք ընդունելով հաստատվող նախավորակավորման պահանջները։ Պարոն վարչապետ, պարոն Պապիկյան այսօր դեռևս ինքնամեկուսացման մեջ է գտնվում, հուսով ենք հաջորդ նիստին անպայմանորեն կմասնակցի, այդ իսկ պատճառով պետք է խնդրեմ պարոն Փափազյանին մեկ կարճ խոսք տանք ընդհանուր մանրամասները ներկայացնելու համար։ Խոսքը գնում է 200 մեգավատտանոց արևային ֆոտովոլտային կայանների նախավորակավորման փուլի մասին, մրցութային գործընթացի մասին, որի մանրամասները պարոն Փափազյանը կներկայացնի ձեր թույլտվությամբ։ Խնդրեմ, պարոն Փափազյան։ Շնորհակալ եմ պարոն վարչապետ, շնորհակալ եմ պարոն փոխվարչապետ։ Ինչպես արդեն նշեց փոխվարչապետը, տարածքային կառավարման նախարարությունը պատրաստել է մանրամասն փաթեթ, ըստ որի նախապայմաններ է սահմանել ստանդարտը բավականին բարձր դնելով, օգտվելով հնարավորությունից ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Պապիկյանին եւ իր տեղակալին էներգետիկայի գծով պարոն Հակոբ Վարդանյանին, որովհետեւ այն աշխատանքը, որ իրանք մինչեւ հիմա արել են, առանց պրեցեդենտը Հայաստանում մինչև հիմա այս մասշտաբի պրոյեկտները պատվերով են պատրաստվել եւ իրանց աշխատանքի շնորհիվ պետությունը խնայել է 1.5-2 միլիոն դոլարի կարգի գումար։ Ենթադրվում է, որ նախագիծը հավանություն ստանալուց հետո վաղվա օրվանից դիմորդները կկարողանան R2E2 հիմնադրամի կայքից օգտվելով էլեկտրոնային ճանապարհով իրենց փաթեթները ներկայացնեն, դրա համար ունենալու են իրենք 45 կալենդարային օր, որից հետո մրցույթի պահանջ է, որ գոնե 3 հոգի ստանան կվալիֆիկացիա եւ դրանից հետո ունենալու ենք 2 շաբաթվա պաուզա, որից հետո արդեն երկրորդ փաթեթը մրցույթի կընդունվի, որտեղ կվալիֆիկացիա անցած ձեռնարկությունները հնարավորություն կունենան կոնտրառաջարկ ներկայացնել գործող 2.99 ամերիկյան ցենտին կիլովատ գնի առաջարկին, որ ստացել են անցյալ տարի Master City Էմիրատական ընկերությունից։ Լոգիկան նրանում է, որ չնայած որ կառավարությունը հավանություն է տվել դեկտեմբեր ամսին այս ծրագրին իր դետալներով, շուկայի տեստավորմանը դրվում է առաջարկը այն իդեայով, որ հնարավոր է, որ ուրիշ մասնակիցներ կլինեն, որոնք որ ավելի լավ պայմաններ կառաջարկեն։ Գործընկերները Էմիրատներից գիտակցում են, որ այս տեստավորումը պետք է լինի, իրանք են մասնակցելու այս process-ին լիարժեք։ Երկու բառ ասեմ ժամանակացույցից, ակնկալվում է, որ ձևակերպումը մի քիչ հակառակ կողմից անեմ, պարոն վարչապետ, որ եթե մենք չունենանք հաղթող եւ այս process-ը առաջին 200 մեգավատանոց ավարտված չլինի հոկտեմբերի 27-ին, ուրեմն մենք լայն առումով մենք պետք է պարոն փոխվարչապետին եւ ձեզ օբյեկտիվ պատճառներ տանք, թե ինչու դա չի եղել։ Այսինքն հոկտեմբերի 27-ը այս տարվա վերջնակետ է, որտեղ մենք ստորագրած դոկումենտ պետք է ունենանք առաջին 200 մեգավատի մասով։ Շատ լավ, շնորհակալություն հարգելի գործընկերներ, ես ուզում եմ հիշեցնել այս պատմության կոնտեքստը Mazdar ընկերությունը առաջարկել էր, որ Հայաստանում տեղադրի ֆոտովոլտային կայաններ, այսինքն ներդրումային ծրագիր իրականացնի եւ առաջարկել էր գին, որը այդ պահին Հայաստանում շուկայում եղած եւ միջազգային ստանդարտներով բավականին ցածր գին էր եւ ըստ էության այդտեղ կար խնդիր, որ չնայած առաջարկվող ցածր գնին անհրաժեշտ է իրականացնել process-ը մրցութային կարգով եւ հիմա մրցույթի իմաստը հետեւյալն է, որ Հայաստանի Հանրապետությունը հայտարարում է, որ ինքը Mazdar ընկերությունից ստացել է այսպիսի առաջարկ, ով կա, որ ընկերությունն է, որ կարող է ավելի լավ առաջարկով հանդես գալ եւ բայց Mazdar ընկերությունը ունենալու է նախապատվություն
եթե առաջարկվի իր առաջարկած նախկինում առաջարկած գնից ցածր գին, Մասդար ընկերությունը հնարավորություն է ունենալու այդ առաջարկած ցածր գնից 0.1 ցենտ ավելի պակաս գնով իրականացնել նախագիծ։ Իսկ եթե կառաջարկվի այնպիսի գին, որը ցածր կլինի այնքան, որ Մասդար ընկերությունը չի կարողանա 0.1 ցենտի չափով ավելի ցածր գին առաջարկել, նշանակում է կհաղթի այն ընկերությունը, ով որ առաջարկել է ամենացածր գինը, ճիշտ ներկայացրի տրամաբանությունը։ Եվ ես կարծում եմ, սա ըստ էության նման պրակտիկա նախկինում, ես ինչքան հասկանում եմ, Հայաստանում չի եղել, եւ սա շատ կարեւոր, ես հույս ունեմ, որ հաջող կանցնի, հաջող կլինի ամեն ինչ, եւ Հայաստանի Հանրապետությունը կստանա իր համար այս պահին հնարավոր ամենաշահավետ առաջարկը, եւ այսպիսի մրցութային կարգերը պետքա փորձեն կիրառել հնարավորինս լայն, որովհետև գիտեք, նաև ներդրումային միջավայրի առումով, ասենք, լինում է լավ առաջարկ, սկզբունքորեն լինում է լավ առաջարկ, բայց երբ որ դա այդ առաջարկը վերաբերվում է հանրային սահմանափակ որոշակի ռեսուրսին, այդտեղ միշտ կանգնում է հարց, որ արդյոք մենք պետք է միանգամից բավարարենք ավելի շուտ եկողի, ավելի շուտ հնչած առաջարկը, չնայած ավելի շուտ հնչած առաջարկը ինքնին առավելություն է, բայց որպեսզի մենք մրցակցային լիարժեք տրամաբանություն պահենք, պիտի այս մեխանիզմը գործարկենք, հայտարարենք, ասենք մենք այսինչ ընկերությունից ստացել ենք այսպիսի ներդրումային առաջարկ, ով ունի ավելի լավ պայմաններով, ով է ուզում ավելի լավ պայմաններով իրականացնել այդ ներդրումը, եւ այս նույն ընթացակարգով անցկացնել մրցույթ, դա կլինի դա շինարարության որևէ ոլորտում։ Եվ այնտեղ որտեղ ենթադրենք բնական մենաշնորհների հետ կապված հարց չի։ Եվ այս պարագայում մենք համոզված կլինենք, որ ունենք օբյեկտիվ գին, որ հնարավորությունները ուրիշների չենք սահմանափակել եւ ի վերջո ստացել ենք ամենաշահավետ առաջարկը Հայաստանի Հանրապետության համար, ինչը կարծում եմ շատ կարեւոր է նաեւ Հայաստանի տնտեսական իմիջի համար եւ սա շատ հստակ ուղերձ է բոլոր հնարավոր ներդրողներին, որ մենք իսկապես Հայաստանում մենաշնորհները հաղթահարել ենք եւ մենք հրավիրում ենք բոլորին ներդրումներ անել Հայաստանի Հանրապետությունում եւ ամեն ինչ անում ենք այդ ներդրումների անվտանգությունը ապահովելու համար։ Երեք իդեպ մենք քննարկում էինք արտահայտության նախարարության հաշվետվությունը եւ կարծում եմ մեր ներդրումային միջավայրի առումով չափազանց կարեւոր է, որ մենք արբիտրաժի գործուն ինստիտուտը ներդնենք։ Իհարկե, այստեղ էլ կա խնդիր, ես չեմ ուզում թաքցնել 2018 թվականի ամառվանից այս թեման ամենատարբեր ֆորմատներով քննարկում է, ես մի քանի հանձնարարականներ եմ տվել, բայց շատ կարևոր է ընտրել ճիշտ մոդելը, որպեսզի այն աշխատի եւ ընդհանրապես էլի բարեփոխումներ է կարելի ասել, բայց ինչի միջև հիմա արբիտրաժ չկա, այո կարելի է ասել, չկա մի պարզ պատճառը, որ մենք ուզում ենք համոզված լինել, որ ճիշտ մոդելն ենք ընտրում եւ համակարգը գործարկելուց հետո աշխատելու է։ Հայաստանում եղել են արբիտրաժներ եւ կանել, հա, բայց դրանք ըստ էության ցավոք օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով այն արդյունավետությամբ չեն գործում, որը մենք հույս ունենք, որ ապագայում կունենանք։ Այնպես որ կարծում եմ շատ շրջադարձային նախագիծ է իր բովանդակային տրամաբանության մեջ, ոչ թե հենց չնայած էներգետիկայի առումով էլ վերականգնող շատ կարևոր նախագիծ է, բայց ընդհանրապես պետություն մասնավոր համագործակցության տրամաբանության համար շատ կարևոր եւ շրջադարձային նախագիծ է։ Խնդրեմ հարցեր։ Խնդրեմ պարոն Ջանջուղազյան։ Շնորհակալ եմ։ Ամբողջությամբ համաձայն եմ այն արձանագրման հետ, որ չափազանց կարևոր աշխատանք է արվել եւ ըստ էության ընտրվել է ոչ թե պարզ եւ առաջին հայացքից պարզ կամ հեշտ եւ կարճ ճանապարհը նախաձեռնություն արկայության դեպքում ուղիղ պայմանագիր կնքելու ճանապարհը, այլ ընդհակառակը մենք գնացել ենք քաղաքակիրթ եւ մրցակցային ճանապարհով լուծելու մեր ռեսուրսի պոտենցիալի լավագույնս օգտագործելու եւ ռազմավարական բնագավառի համար լավագույն պայմաններով
ներդրում ունենալու հնարավորությունը եւ այդ կոնտեքստում մրցակցային այս ընթացակարգի մեջ իհարկե շատ լուրջ աշխատանք է արվել, ամբողջությամբ համաձայն եմ պարոն Փափազյանի հետ, բայց մի հանգամանք կուզենայի ներկայացնել եւ ուշադրություն հրավիրել դրա վրա զուտ քննարկման նկատառումով երկու դրույթի համադրմամբ նախավորակավորման հրավերի, մեկը վերաբերում է հենց հրավերի առաջին բաժնի նախավորակավորման հրավերի բաժնին, 1-ին կետում նախատեսված է պարոն վարչապետ ձեր նշած հարաբերական առավելությունը նախաձեռնողի համար եւ մյուսը վերաբերում է երրորդ բաժնին, որտեղ տեխնիկական նկարագրությունն է, դրա մասնավորապես ծրագրի նախագծման եւ ֆինանսավորման ընդհանուր նկարագրություն բաժնին, որտեղ ըստ էության որոշակի պարտավորություն է կառավարությունը իր համար նախատեսում, ոչ թե կոնկրետացնելով, այլ ընդհանրապես հնարավոր համարելով ծրագրի համաձայնագրերի համար կառավարության աջակցություն որոշակի ունենալ։ Այս երկուսի համադրմամբ կարող է մի փոքր խնդիր առաջանալ այդ նույն մրցակցային լիարժեք գործընթաց ունենալու համար, հետեւաբար մեր առաջարկը հետեւյալն էր, որ այն առաջին դեպքում, երբ որ տրվում է հնարավորություն նախաձեռնողին 0.1 ցենտով պակաս գնով դառնալ հաղթող, այդ նույն հնարավորությունը տրվի նաև մյուսներին բանակցելու ճանապարհով, այսինքն բանակցության արդյունքում ով ավելի ցածր կառաջարկի, սա կլինի ինչ որ միտեղ խնդրահարույց նախաձեռնողի տեսակետից, բայց կլինի հնարավորություն մյուսների համար, որտեղ հակառակ դեպքում ինչքան էլ ցածր գին սակագին առաջարկվի մյուս պոտենցիալ մասնակիցների կողմից, այս ռիսկը կարող է մնալ իրենց համար անկառավարելի, հետեւաբար նաև հետաքրքրությունը պակաս դրսևորի։ Սա քննարկվել է եւ որպես սրա լուծում առաջարկվել է հենց այդ նվազագույն 3 մասնակցի արկայությունը։ Մենք այդուհանդերձ կարծում ենք, որ կարելի է խմբագրել նաև այս տրամաբանությամբ, որը չի սահմանափակում նախաձեռնողին ավելի շահեկան գին առաջարկելու տեսակետից, իսկ այն ինչ որ վերաբերում է կառավարության աջակցությանը, այստեղ հասկանալի է, որ ճշգրիտ չի եւ մեզ բարձրաբանումը տրվել է, որ դա կարվի հաջորդ փուլում, բայց այդուհանդերձ գոնե ուղղությունների իմաստով կարող է տրվել, որպեսզի որոշում կայացնելիս կարողանան դատողություն անել, թե ինչ է սպասվում, որտեղ վերջին հաշվով դա կարող է ազդել որոշում կայացնողի վրա մասնակցել ընդհանրապես մրցակցային գործընթացին, թե ոչ, խոսքը վերաբերում է մյուսներին, ոչ թե կոնկրետ նախաձեռնողին։ Այս հարցը ուղղակի առաջարկում ենք նաև այդ կոնտեքստում նայել, ինքը կդարձնի մեր պատկերացմամբ ավելի լիարժեք մրցակցային գործընթաց, այսինքն հնարավորություն կտա թափանցիկ եղանակով մյուսներին նույնպես իրենց որոշումները վերանայելու։ Պարոն Ավինյան, ինչ մեկնաբանություն ունեք։ Քննարկել ենք այս հարցը, պարոն վարչապետ, բավականին երկար նախարարական կոմիտեին։ Առհասարակ կլասիկ նախապատվության կոմպոնենտներ պարունակող մրցույթները չեն ենթադրում նախապատվություն ստացողի համար նույնիսկ ավելի նվազգին առաջարկել ամենացածր գնից, այլ հնարավորություն են տալիս, որ նախապատվության իրավունք ունեցող ընկերությունը, քանի որ ընկերությունը ի սկզբանե որոշակի ծախսեր է իրականացրել կամ ունի տեխնոլոգիական որոշակի լուծումներ եւ այդ նախապատվությունը ստացել է ինչ-ինչ պատճառներով, հավասար պայմաններով կարողանա վերցնի մրցույթը հենց այն գնով, որը որ ամենացածրն է։ Մենք մի փոքր այստեղ նաեւ կարծում եմ այդ մրցակցային այնուամենայնիվ եւս մի կոմպոնենտ ավելացնելով 0.1 ցենտով ավելի պակաս գին պետք է առաջարկի նախապատվություն ունեցող ընկերությունը, որպեսզի կարողանա վերցնել։ Իսկ 0.1 ցենտը բավականին էական թիվ է, եթե խոսքը գնում է ընդհանուր առմամբ 2.99 Մազդարի առաջարկած նախնական 2.99 ցենտ, պարոն վարչապետ, եւ ենթադրենք ցածր առաջարկները եթե լինեն 2.6-2.5 ցենտ, 0.1 ցենտը բավականին էական տոկոս է այս առումով։ Երկրորդը մենք նաև պարտադիր պահանջ ենք դրել, այսինքն հիմնական մտահոգությունը, որը ֆինանսների նախարարությունը բարձրաձայնել էր, դա մասնակիցների թվաքանակի խնդիրն էր եւ միգուցե մասնակիցները նման նախապատվություն տեսնելով միգուցե չցանկանան մասնակցել։ Մենք այդ լուծումը տվել ենք նրանով, որ պարտադիր նվազագույնը 3 մասնակցի պահանջ ենք դրել եւ եթե 3 մասնակցից պակաս է մրցութային փաթեթի մասնակիցների թիվը, նախավորակավորման փուլում մասնակիցների թիվը ուղղակի այս տենդերը կչեղարկվի ավտոմատ կերպով, նախկինում դա ենթադրվում էր, որ հայեցողություն պետք է լինի եւ ընդհանուր առմամբ մեկ մտահոգություն այդ
բաց այսպես ասած այդ բանակցային փուլին, անկեղծ ասած ինձ համար այս կանոնները, որոնք որ հստակ են եւ սահմանված են, ավելի տրամաբանական են, այսինքն այստեղ արդեն հայեցողության եւ բանակցության որևէ կոմպոնենտ չկա եւ բոլորը հասկանում են թե ինչ է առաջարկը իրենից ներկայացնում եւ այստեղ հստակ կանոնները նկարագրված են, որովհետեւ այլ պարագայում արդեն խոսք է գնում ուղիղ բանակցությունների մասին, որը միանշանակ չի, որ կարող է այսպես ասած մեկնաբանվել որպես ավելի թափանցիկ գործընթաց։ Այսինքն մենք ունենք նման գործընթացներ մեր գնումների ընթացակարգով, բայց եթե մենք որոշել ենք, որ որոշակի նախապատվության իրավունք տալիս ենք այն ընկերությանը, որը ի սկզբանե արել է առաջարկը, որոշակի ծախսեր է իրականացրել, եւ մեր նախկինում արած հայտարարություններին կարծում եմ այս փաթեթը ամբողջովին համահունչ է։ Բայց եթե մրցույթը չկայացավ, ինչ արնում դրանից հետո։ Հավաքվում ենք, պարոն վարչապետ, կրկին քննարկում ենք, բայց մեր տպավորությամբ մասնակիցների քանակը բավարար է լինելու, որպեսզի մենք կարողանանք համարել, որ մրցույթը կայացած է եւ խոսքը չի գնում ինչ որ փոքր ընկերությունների մասին, խոշոր ընկերություններ նույնպես հետաքրքրված են։ Այսինքն եթե մրցույթը չի կայանում, ելի Մազդարի հետ բանակցային ճանապարհով պետք է լուծենք, թե նոր վարչապետ, միգուցե արդեն նոր լուծումներ կգտնենք մրցութային փաթեթում փոփոխություններ անելու, կընդունենք մեր տարբեր գործընկերների կողմից արված առաջարկները, քանի որ նախադեպը չունի նմանատիպ լուծումը։ Սա տեստ է լինելու եւ ըստ այս տեստի կկարողանանք հասկանալ, որքանով է այս մրցույթը իրատեսական, որքանով է հետաքրքիր խոշոր խաղացողների համար, մենք ամենայն դեպս նախնական սիգնալները ստանում ենք, որ հետաքրքիր է եւ որոշակի տրամաբանություն էլ կա այդ 0.1 ցենտի մեջ, ենթադրվում է, որ յուրաքանչյուր մասնակից փորձելու է հնարավոր նվազագույն գինը առաջարկել հենց այս երկրորդ փուլում, որպեսզի Իրանից ուղղակի 3-4% ավելի ցածր գին առաջարկողին շատ ավելի դժվար լինի։ Պարոն Ջանջուղազյան, այս պարագայում կարծում եմ ձեր նշած ռիսկը կառավարելի է, այսինքն եթե այս փուլում պարզվում է, որ չեն մասնակցում, եթե ես ճիշտ հասկացա, հաջորդ փուլում արդեն պայմանները պոտենցիալ մասնակիցների համար ավելի կբարելավեն, այսինքն ներառյալ ես ճիշտ հասկացա, ներառյալ ձեր նշած պայմանը կարող է ներառվել մրցութային փաթեթում։ Համեցեք։ Շնորհակալ եմ։ Ճիշտն ասած, այն ինչը որ ի սկզբանե քննարկվել է, որպես ռիսկ ներկայացվել է, դա լուծվում է այդ նվազագույն 3 մասնակցով մրցույթի կայացման փաստը կանոնակարգելով, բայց այդ առաջացնում է հաջորդ խնդիրը։ Դրանով է պայմանավորված հիմա այս դիտարկումը, որ ես անում եմ, եւ պարոն Ավինյանը ճիշտ է նկատում, որ կլիներ դա ավելի պակաս թափանցիկ, եթե առաջարկը չլիներ միաժամանակյա բանակցությունների հնարավորություն ընձեռելը, այսինքն խոսքը վերաբերվի ոչ թե առանձին յուրաքանչյուրի հետ ինչ որ գաղտնի բանակցություններին, այլ միաժամանակյա բանակցություններով եւ նաեւ ամբողջությամբ համաձայն եմ, որ այդ 0.1 ցենտը այնպեսի թիվ է, որ սեղանի շուրջ նստած միանգամից որոշում կայացնելը դրա շուրջ շատ բարդ է, այսինքն նույնիսկ եթե միաժամանակյա բանակցությունների ճանապարհով գնան, այս կարգավորումը վերջին հաշվով, այդ առաջարկվող կարգավորումը կարող է չազդի ելքի վրա, բայց կազդի ընկալման վրա, որ ինչ աշճանյա թափանցիկ, այսինքն մենք ինչքանով ենք բաց եւ ինչքանով ենք պատրաստ ընդունել այլ առաջարկներ, որոնք կտարբերվեն նախաձեռնողից։ Այ հաջորդ ռիսկը, որ պարոն Ավինյանը նշում է, որ արելածախսեր նախաձեռնողը տրամաբանական է։ Սա մի կողմից պետք է գնահատել որպես բիզնես ռիսկ, որը որևէ ներդրող որևէ տեղ ներդրում նախաձեռնելիս իրականացնում է եւ դա իր ռիսկն է գնահատում։ Մյուս կողմից նաեւ կարելի է մեխանիզմ քննարկել, եթե իհարկե հանկարծ այսպիսի լուծում որևէ փուլում քննարկվի եւ հավանության արժանանա, որպեսզի այդ ծախսի ռիսկը այդուհանդերձ ինչ որ մի ձև կիսվի նաեւ նրա հետ ում որ կշնորհվի պայմանագիրը, բայց սա ավելի բարդացնում է խնդիրը։ Հետևաբար ես ամբողջությամբ համաձայն եմ, որ ինքը թե նոր է, թե պետքա տեստավորել եւ լավատես եմ այնքան, որ կարծում եմ, որ հետաքրքրություն կներկայացվի, որտեղ ինքը շահեկան այդուհանդերձ բանա, առաջարկա, բայց բոլոր դեպքերում, որpիսի կանխենք նաեւ այդ
հնարավոր մտահոգությունը, որ ինչու օրինակ իրենց հնարավորություն չի տրվում, որ իրենք էլ ավելի ցածր սակագին առաջարկեն, իսկ այդ դեպքում մենք ունենայինք անհամեմատ ավելի արդյունավետ։ Էլի, բայց ոնց հնարավորություն չի տրվում, հնարավորություն ա տրվում, թող գան երկուս առաջարկեն, ասենք։ Բայց տրամաբանական չի, որ նախաձեռնողը ինչ որ մի փոքր առավելություն կարա ունենա։ Պարտադիր չի։ Տրամաբանական է, բայց ամենևին պարտադիր չի, որովհետև հիմա դա, պարոն վարչապետ, որ ասում եք չի տրվում ի համեմատություն նախաձեռնողի, որովհետև այդ նույն ժամանակ, երբ որ նախաձեռնողը իջացնում է իր կողմից առաջարկված սակագինը 0.1%-ով, նա էլ կարող է քննարկման կամ իր մտքում ունեցած տեսլականի արդյունքում առաջարկի նրանից ավելի ցածր։ Այդ հնարավորությունը սահմանափակվում է որևէ այլ մրցակցի համար, ինչը նշանակում է մեր համար ավելի լավ ներդրում ներգրավելու հնարավորության սահմանափակում։ Պարոն Ջանջուղազյան, ես կարծում եմ, որ մենք այս փուլում պետք է անենք հետևյալը։ Մենք ըստ էության այդ մրցույթը հայտարարել ենք, թող շուկան ինքը որոշի, դա լավ պայմաններ են, թե չէ։ Հիմա իմ մտահոգությունն ինչ է, եթե ասենք պարզվեր, որ եթե մրցույթը չի կայանում, մենք տալիս ենք Մազդարին, մենք կասեինք, որ հա, այդտեղ խնդրեմ կա, որովհետև կարող է մրցույթին ոչ մեկ չմասնակցի։ Բայց եթե մրցույթը չկայանալու պարագայում մենք պետք է մտածենք, ինչ պայմաններ դրենք, որ ավելի գրավիչ դառնա այդ մրցույթը։ Ձեր ասած ամբողջը կառավարվում է։ Եկեք հիմա, քանի որ տեսակետները տարբեր են, եկեք այս փուլում գնանք, թող շուկան ինքը որոշի, դա լավ պայման է, թե վատ։ Եթե շուկան կորոշի, որ դա վատ պայման է, մենք իրար հետ կքննարկենք, ուրեմն կվերադառնանք ձեր ասած օրակարգին, կասենք ուրեմն մենք պայմանը այսպես ենք փոխում, որ բոլորն են վերջնական նվազագույն գնից 0.1% գնով ցածր հնարավորություն ստանում բան անել, ներդրում անել։ Ես կարծում եմ, սա այս փուլում արդար լուծում կլինի։ Պարոն վարչապետ, քանի որ այնուամենայնիվ այս քննարկումը հրապարակային է, ես առաջարկում եմ հետագա քայլերի վերաբերյալ, նույնիսկ չկայացման դեպքում այս մրցույթի այս բային որևէ հայտարարություն չանենք եւ որևէ տիպի պարտավորություն չստանձնենք, ենթադրում եմ, եթե չկայանա, նորից կքննարկենք ինչ որ այլ լուծումներով արդեն որոշում կկայացնենք, բայց ես հուսով եմ, որ ընդհանուր առմամբ շուկայում 200 մեգավատի տենդերը չի կարող ակտիվություն չհարուցել ու կարծում եմ, որ ընդհանուր առմամբ որոշակի տրամաբանական լուծումներ առաջարկվել են, որպեսզի զսպվեն այն ռիսկերը, որոնք որ պարոն Ջանջուղազյանն բարձրաձայնում է։ Խնդրեմ, պարոն Փափազյան։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ Ուղղակի մի հատ կարևոր դետալ եմ ուզում բարձրաձայնել։ Դուք ասացիք, որ այս տիպի տենդերը Հայաստանի Հանրապետությունում առաջին անգամ է լինում, բայց այս տիպի տենդերը միջազգային պրակտիկայում ինստիտուցիոնալիզացված է։ Մի շարք ասիական երկրներում, Իտալիայում, Միացյալ Նահանգներում այս տիպի տենդերները, որ կոչվում է reverse tender, կրում է ստանդարտ եւ առօրյայում, այսպես ասած, կիրառվող բնույթ։ Եվ դիսկուսիաների մեջ նախարարության հետ մենք հատուկեն ընդգծել ենք այն, որ դուք նոր ասեցիք, որ սա հիմնակար է process-ի առումով եւ սա մեծ դեր է ունենալու մյուս սեգմենտներում, մյուս սեկտորներում նմանատիպ process կիրառելու կամ չկիրառելու որոշման վրա։ Այն նյուանսը, որ առաջարկում է նախարարը, ակտուալ է տենդերների դեպքում, բայց չի կիրառվում reverse tender-ների դեպքում, այսինքն մրցակցային երկրորդ փուլում մրցակցային կոմպոնենտը։ Եթե reverse tender-ը, ուրեմն ինքը իր մեջ պարունակում է matching right, այսպես ասած, որը որ ոնց որ անփոխ վարչապետը ասաց, սովորաբար 0 դիսկոնտով է լինում։ Իսկ այստեղ մենք հայկական tuning ենք վրան ավելացնում, դիսկոնտել ենք դրում։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Ես եկեք պայմանավորվենք այս կետի վրա եւ այդտեղ պարոն Ավինյանի հետ էլ համաձայն եմ, եկեք չկանխորոշենք մենք հետագայում ինչ պայման կդնենք, որպեսզի չստացվի, որ մենք այս գլխից մեր քարտերը լրիվ բացեցինք բոլորի առաջ, մենք հետո եթե հույս ունենք կկայանա, եթե չկայանա, հնարավոր լրիվ ուրիշ պայմաններ առաջարկենք։ Համեցեք, պարոն Ջանջուղազյան։ Հակալում։ Ես ամբողջությամբ համաձայն եմ, ես էլ ասացի, որ լավատես եմ, կարծում եմ, որ հետաքրքրություն կցուցաբերեն այդուհանդերձ։ Այն երկրորդ հարցի հետ կապված, եթե նպատակարար չեք համարում, չանդրադառնանք, այդ տեխնիկական նկարագրության մեջ կա կառավարության համար որոշակի ակնարկ, որ կարող է կառավարությունը աջակցություն ցուցաբերել, որը կարող է ազդել որոշումների։ Ում աջակցություն ցուցաբերել։
Ներդրողին, պարոն վարչապետ, հիմնական իհարկե առաջնային եւ ամենակարևոր հարցը, որ քննարկվել է, չգիտեմ, այս փաթեթում դա առկա է թե ոչ, հողերի հարցն է առաջնային, այսինքն այն հողերը, որոնք որ նախատեսված են լինելու ֆոտովոլտային կայանի կառուցման համար, հիմնականում դրանք պետական հողեր են, համայնքային հողեր են, այդ հողերը տրվելու են անիֆին սեփականության իրավունքով եւ անիֆը արդեն իսկ անհատույց օգտագործման իրավունքով տալու է այս նոր ֆոտովոլտային կայանի ընկերությանը, այսինքն այս մեկ աջակցություն, որը լինելու է մեր կողմից, հետագայում կարծում եմ հաջորդ, այսինքն բոլոր մանրամասները ենթադրվում է արդեն փաթեթի երկրորդ փուլում, կարծում եմ այդ ժամանակ արդեն բոլոր դետալներով կքննարկենք։ Հիմնական առաջնային պայմանավորվածությունը սրան է վերաբերում։ Համեցեք։ Թրկը հենց այդ էր, պարոն Ավինյան, որ հիմնավորման մեջ ուղղակի ուղղությունը նախանշվի ու ավարտվի դրանով։ Այն ինչ որ դուք ասացիք, դա արդեն հնարավորություն կտա այդ Շատ լավ, հիմնավորման մեջ եկեք խմբագրենք այդ պահը եւ տենց ձեւ։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան։ Պարոն վարչապետ, երկրորդ հարցն եմ ուզում անդրադառնալ։ Մենք կոմիտեում էլ քննարկման ժամանակ խոսել ենք այդ մասին բավական մանրամասն։ Կառավարության աջակցության բոլոր եղանակները հնարավորինս շուտ հստակեցնելը կարող է ազդեցություն ունենալ եւ մենք կարծում ենք կունենա ազդեցություն առաջարկների վրա։ Եվ մենք եթե կարճ ժամանակ տանք այդ աջակցության ամբողջ կազմը հրապարակելուց մինչև գնահառաջարկը կամ երկար ժամանակ տանք, դա փոխի վիճակը։ Պարոն Ավինյանը արդեն նշեց, որ մենք սա աշխատանքային կարգով կանենք, որ ժամանակի մեջ ճիշտ տեղավորենք կամ ճիշտ դասավորենք հրապարակման պահը այդ հիմնական կետերի, եթե դրանք վերաբերելու են միայն հողերին, շատ լավ, բայց դա էլ է անհրաժեշտ տեղեկություն, որ փոխանցենք շուկային, որպեսզի մասնակիցները առավելագույն չափով կողմնորոշված լինեն։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Կարծում եմ քվեարկենք արդեն, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Հարգելի գործընկերներ, հիմա քննարկում ենք եւս մեկ նախագիծ, որը նույնպես կարծում եմ շրջադարձային համեն դեպս աննախադեպ նախագիծ է մեր պատմության մեջ, հարց համար 62 տնտեսական երկարաժամկետ զարգացման ուղղված առաջին ծրագիրը հաստատելու մասին։ Հիշում եք, որ ճգնաժամի մեկնարկին մենք հայտարարեցինք, որ 25 միլիարդ պատրաստվում ենք սոցիալական աջակցության ծրագրեր իրականացնել, 25 միլիարդ դրամի տնտեսական աջակցության ծրագրեր իրականացնել եւ 80 միլիարդ դրամ պատրաստվում ենք իրականացնել տնտեսական երկարաժամկետ զարգացման ծրագրերի վրա։ Ահա այսօր առաջին այդպիսի նախագիծն ենք քննարկում, զեկուցող էկոնոմիկայի նախարար Տիգրան Խաչատրյան։ Շնորհակալ եմ մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ։ Պարոն վարչապետ, ինչպես նշեցիք, արդեն մենք հրատապ արագ արձագանքման միջոցառումների շրջանակում բավական մեծ ծավալով տարբեր բովանդակությամբ ծրագրեր ենք իրականացրել եւ 3 երեկոյան աշխատանքային քննարկում ունեինք։ Մոտավոր գնահատականներով նույնիսկ գերազանցել ենք 25 միլիարդ դրամը, որ նախապես հայտարարված է եղել, որովհետև շատ միջոցառումների դեպքում ընթացքում կատարված ճշգրտումներով, որոնք որ ի օգուտ տնտեսվարող սուբյեկտների էին, մենք որտեղ շահառուների շրջանակն ենք ընդլայնել, որտեղ պայմաններն ենք մեղմացրել, այսինքն թույլ ենք տվել, որ թիրախավորված տնտեսավարողները տնտեսության եւ գործունեության որոշակի ոլորտներում առավելագույն հասանելիություն ունենան հայտարարված արագ արձագանքման միջոցառումներին։ Եվ մեր շատ երկար քննարկումների արդյունքում եկել ենք այն եզրակացության եւ համաձայնության, որ ինչ որ մի պահի մեր գործողությունների տրամաբանությունը պետք է փոխվի եւ արագ արձագանքման կարճաժամկետ միջոցառումներից պետք է անցնենք երկարաժամկետ զարգացմանը միտված ներդրումային ծրագրերի իրականացման ընթացքն արագացնելու։ Եվ այս առաջին կարևոր ծրագիրը քննարկելուց մեր հիմնական շարժիչը եղել է հենց այն, թե ինչպես անենք, որ մասնավոր հատվածում առկա այն ծրագրերը, որոնք առանց կառավարության աջակցության դժվարություններ կունենան մեկնարկի եւ առաջընթացի հարցում, ստանան այդպիսի աջակցություն եւ իրենց իրականացման ընթացքի մեջ ընկնեն արդեն բազմապատկված հնարավորություններով։ Համապատասխանաբար, այս առաջարկությունը, որ բովանդակությամբ դրված է այսօր քննարկելու եւ հաստատելու համար, իր մեջ հենց այդ հիմնական կետն է պարունակում։ Մենք աջակցում ենք, բայց աջակցում ենք պայմանով, որ այդպիսի ֆինանսական աջակցությունը մեր կողմից կառաջացնի նաեւ մասնավոր հատվածի դրան մի քանի անգամ գերազանցող ներդրումները նույն ծրագրին ուղղելուն եւ
մուլտիպլիկատիվ էֆեկտով իր շատ ավելի մեծ տնտեսական ազդեցություն եւ հետևանքներ առաջացնելուն։ Հիմա մի քանի կետերով թույլ տվեք ներկայացնեմ այս առաջարկության բովանդակությունը, որպեսզի պարզ դառնա եւ նաեւ պոտենցիալ ներդրողների համար կանխատեսելի լինի, թե մենք առաջիկայում ինչպիսի որոշումներով ենք առաջնորդվելու։ Առաջինը, այս աջակցության ծրագիրը կառավարության կողմից հաստատված է 50 միլիարդ դրամ կազմելու հեռանկարի մտադրությամբ, այսինքն եթե մենք, եւ ես կարծում եմ, այստեղ ոչ թե եթե, այլ այն ժամանակ, երբ որ մենք կամփոփենք առաջին արդյունքները եւ կտեսնենք, որ մեր ընտրած ճանապարհը համոզիչ է, կշարունակենք առաջընթացը այդ ուղղությամբ, այս որոշումը, այս փուլում կառավարության համար պարտավորություն է ստանձնում առաջին փուլը, կառավարության համար պարտավորություն, ֆինանսական պարտավորություն է առաջացնում, առաջին փուլը մեկնարկելու վերաբերյալ 50 միլիարդ աջակցությունը բաղկացած է լինելու հնարավոր 10 առանձին 5 միլիարդանոց հատկացումների եւ սա դրանցից առաջին 5 միլիարդ դրամի հատկացման վերաբերյալ որոշումն է։ Միաժամանակ որոշումը նախատեսում է նաեւ, որ հաջորդ 5 միլիարդ դրամների վերաբերյալ գործողությունները կամրագրվեն կառավարության առանձին որոշումներով, յուրաքանչյուր նախորդ հատկացման վերաբերյալ հաշվետվությունը ստանալու եւ քննարկելու արդյունքում։ Այդ երկու կարևոր կետերից հետո պայմանները, որով մենք առաջարկում ենք այս հատկացումը կատարել եւ որով ըստ էության կառավարությունը պարտավորեցնում է էկոնոմիկայի նախարարին լիազորին ֆոնդի հետ իր փոխհարաբերություններում այս բոլոր պայմանավորվածություններն ամրագրել պայմանագրում։ Ես սա ինչի եմ շեշտում, որովհետեւ ֆոնդը գրանցված է կենտրոնական բանկի կողմից, որը հանդիսանում է ֆինանսական շուկայի կարգավորողը, ունի արդեն հրապարակային կանոններ, որոնք գրանցված են կենտրոնական բանկի կողմից եւ հասանելի են բոլոր պոտենցիալ մասնակիցներին, եւ այդ կանոնները հանդիսանում են հրապարակային պայմանագիր։ Համապատասխանաբար կառավարությունը եւ նույն կանոնները վերջին կետերից մեկում նախատեսում են, որ յուրաքանչյուր մասնակից, այդ թվում նաեւ կառավարությունը, կարող է լրացուցիչ պայմաններ շարադրել։ Իլերում են հրապարակային պայմանների, որոնք արդեն առկա են բոլոր նրանց համար, ովքեր ցանկություն ունեն մասնակցել այդ ֆոնդում։ Այդ լրացուցիչ պայմանները պետք է ամրագրվեն այն պայմանագրով, որոնք կլինեն կառավարության կողմից լիազորված էկոնոմիկայի նախարարության եւ ֆոնդի միջեւ։ Համապատասխանաբար կառավարությունը առաջարկում է, որ իր կողմից հատկացվող միջոցառումների շրջանակներում ընտրված ներդրումային ծրագրերը պետք է ֆոնդի համար պարունակեն 1-ից 2 միլիոն դոլար կապիտալում ներդրումների հնարավորություն։ Այսինքն շատ փոքր ծավալով ներդրումները մենք այս փուլում դեռևս չենք դիտարկում են հիմնավորման, որ ռեսուրսները, որոնք սահմանափակ են ֆոնդում, մարդկային ռեսուրսները, ժամանակային ռեսուրսները, առաջին հերթին ուղղվեն էականորեն զգալի ծրագրերի։ Երկրորդ կանոնն այն է, որ որքան կառավարությունն է ներդրում կատարում, այսինքն ֆոնդը կառավարության մասնակցությամբ, նույնչափ առնվազն պետք է ներդրում կատարի նաև այն մասնավոր ներդրողը, որը տվյալ ծրագրի նախաձեռնողը եւ սեփականատերն է, ճակերտավոր։ Դրան զուգահեռ պայմանն այն է, որ որքան կառավարության կողմից հատկացված միջոցներով ֆոնդը ներդրում կկատարի մասնավոր ներդրողի հետ միասին, առնվազն այդքան կներգրավեն նաև վարկային ռեսուրսներ։ Այսինքն, եթե մեկ գումարած եք դա կառավարության եւ մասնավոր ներդրողի հատկացումներն են, եւս երկու միավոր տվյալ դեպքում պետք է լինի բանկային ֆինանսավորում։ Ինչը նշանակում է, որ այս դեպքում գործում է ընդհանուր նկարի մեջ մեկ գումարած երկու հավասար է 4 բանաձև է, որը կառավարության կողմից ներդրվող յուրաքանչյուր մեկ միավոր ներդրումների հաշվին կամ շնորհիվ ապահովում է ծրագրում առնվազն 4 միավոր ներդրումային ծախսեր։ Հաջորդ առանձնահատուկ պայմանը կամ պայմանավորվածությունը կայանում է նրանում, որ այն ներդրումները, որոնք կկատարվեն կառավարության կողմից, դրանք պետք է առաջացնեն կազմակերպության սեփական կապիտալի ավելացման։ Այսինքն չպետք է լինի այնպես, այս կետի ձևակերպման հիմքում ընկած է եղել այն մոտեցումը, որ նոր ներգրավող միջոցները պետք է ծառայեն ծրագրում առաջացող ֆինանսական միջոցները իրական ներդրումների ավելացման, այսինքն ներդրվող միջոցները չեն կարող օգտագործվել տվյալ կազմակերպության ունեցած այլ պարտավորությունները սպասարկելուն։ Հաջորդ կարևոր առանձնահատկությունը նա է, որ ֆոնդը, որը հրապարակել է իր կողմից paragastեմ, ամփոփեմ, շնորհակալ եմ, ծախսերը, մենք պայմանավորվել ենք, որ ֆոնդի ծախսերը կլինեն
կապիտալ ծրագրերում ներդրումների, այսինքն մասնավոր ծրագրերում ներդրումների նկատմամբ որոշվող, եւ սա նույնպես մեկ առանձնահատկություն է, որ պետք է նախատեսվի այդ պայմանագրով։ Բոլոր էական կետերը ասեցի, պայմանավորվել ենք նաև, որ այստեղ գրված չի, որ մենք առաջին արդյունքները կամփոփենք 3 ամիս հետո, եւ այդ քննարկումների եւ դրանց արդյունքում ձևավորված եզրակացությունների որոշով արդյունքում կկարողանանք կողմնորոշվել, թե մենք ինչպիսի երկարաժամկետ պայմանների կամ պայմանավորվածությունների մեջ ենք մտնում ֆոնդի հետ հետագա անելիքների առումով։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, պարոն Խաչատրյանը մանրամասն ներկայացրեց, այս առաջարկը քննարկվել է կառավարությունում ձևավորված հակաճգնաժամային աշխատանքային խմբի քննարկումներում մանրամասն եւ բուռն քննարկվել է եւ եկել ենք համաձայնության եւ ըստ էության, եթե ամփոփենք մի նախադասությամբ հետեւյալն է. կառավարությունը այս փուլում 5 միլիարդ դրամ է տալիս Հայաստանի ազգային հետաքրքրությունների հիմնադրամին եւ որոշակի ճշգրիտ սահմանված կանոններով, այսինքն հիմնադրամին չէ, ստեղծված կենտրոնական բանկում ստեղծված ներդրումային հիմնադրամին, որի կառավարիչ է հանդիսանում Հայաստանի ազգային հետաքրքրությունների հիմնադրամը։ Եվ ասում ենք, որ այս դրամագլուխը պետք է օգտագործվի ներդրումներ խթանելու համար։ Հիմնադրամը պետք է փնտրի եւ գտնի պոտենցիալ եւ ներդրողների, որոնք ունենան վստահելի նախագծեր եւ ներդրողի ներդրած մեկ միավորի դիմաց, որը մեր որոշման համաձայն այս պարագայում 1-ից 2 միլիոն դոլարի սահմաններում պետք է ներդրի եւս մեկ միավոր, պայմանով, որ եւս 2 միավոր պետք է ներգրավվի որպես փոխառու միջոց։ Եվ մենք այս փուլում 5 միլիարդը տրամադրում ենք եւ ասում ենք, որ այս ծրագիրը ունի մինչեւ 50 միլիարդ դրամի պոտենցիալ։ Եվ այդ ներդրումները պետք է կառավարվեն եւ իհարկե կան բազմաթիվ եւ բազմապիսի պայմաններ, պայմանով, որ կառավարությունը որոշակի մասնաբաժին է ունենում այդ ներդրումային ծրագրերում, ընկերություններում եւ որոշակի միջազգայինորեն ընդունված տրամաբանությամբ ինչ որ պահի իր բաժնեմասը օտարում է արդեն կամ համաներդրողին կամ այլ պայմաններով եւ դա արդեն շատ մանրամասն քննարկում է ընդհանուր առմամբ սա է նախագիծը, որ ելի կրկնում եմ բազմիցս շատ երկար քննարկվել է եւ մենք եկել ենք այսպիսի որոշմամբ եւ սրա նպատակը Հայաստանում ներդրումներ խթանելն է եւ հույս ունենք, որ դա տեղի կունենա։ Պարոն Փափազյան, խնդրում եմ շատ կարճ, որպես կառավարիչ մարմնի ղեկավար, ասեք խոսք ասեք, որից հետո անցնենք քվեարկության։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ Ինչպես դուք նշեցիք, ինչպես նախարարը նշեց, նախադեպ չունեցող ծրագիր է, մեր դիսկուսիաները կառավարության տնտեսական բլոկում, որ արդեն գրեթե ամեն օր տեղի են ունենում ձեր ղեկավարության ներքո 2 ամիս առաջ մենք սկսել ենք այն իդեայից, որ մասնավոր կապիտալ կա Հայաստանում, որը ճգնաժամի պատճառով, անկախատեսելի բոլորիս համար ճգնաժամի պատճառով պատրաստ չի մտնել իրական տնտեսություն եւ իրեն պետք է ինչ-որ ձևով խթանել։ Ամենամոտ մաքուր տնտեսական, մաքուր շուկայական մոտեցումը ձեռնարկատերների հետ պետության կողմից ընդհանուր ռիսկեր կիսելու մոտեցումներ, որ ԱՆԻՖ-ը առաջարկեց եւ սա դրա իրականություն դարձնելու առաջին էտապն է։ Մենք արդեն ունեցել ենք, ինչպես ձեզ տեղեկացրել եմ, մի քանի նախնական պայմանավորվածություններ եւ ինչպես նախարարը նշեց 3 ամիս հետո կկարողանանք զեկուցել, թե ինչ ընթացքով է ընդհանուր process-ը առաջանում։ Շնորհակալ եմ, շատ լավ, հաջողություն եմ մաղթում ձեզ եւ մեզ բոլորիս։ Հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր օրակարգը սպառվեց, նիստը ավարտված է, շնորհակալություն։